Հոգսերից ազատ, դեկտեմբերի 12. Կատարյալ սերը դուրս է մղում վախը. Սերը ու վախը չեն կարող միատեղ ապրել. Իրենց բնույթով իսկ նրանք պարզապես անկարող են կողքի գոյություն ունենալ. Չարը ուժեղ է, և վախը չարի ամենազորեղ ուժերից մեկն է. Հետևաբար, թույլ ու անհաստատ սերը կարող է շուտով արմատախիլ լինել վախի ազդեցությունից. Մինչդեռ կատարյալ սերը, հաստատուն սերը հաղթող է դուրս գալիս ամեն դեպքում. Եվ պարտության մատնված վախը հեռանում է շփոթահար. Ահավասիկ ես սեր եմ, որովհետև Աստված սեր է, և ես ու հայրը մեկ ենք. Նշանակում է վախը վանելու և կատարյալ սեր ձեռք բերելու համար հարկավոր է ինձ ներս առնել կյանքի մեջ և ավելի մոտենալ ինձ. Դուք կարող եք հեռու վանել երկյուղը իմ ներկայությամբ և իմ անունով. Ինչու վախենալ ապագայից, երբ Հիսուս ձեզ հետ է լինելու? Ինչու վախենալ աղքատությունից? Հիսուս հոգալու է ձեր բոլոր կարիքները, և այս օրինակ պատասխան կա ձեր յուրաքանչյուր վախի համար. Չպետք է թույլ տալ, որ վախը ներս խուժի. Խոսեք ինձ հետ, մտածեք իմ մասին, սիրեք ինձ. Այդ ժամ իմ զորության գիտակցությունը այնքան ուժգին կհամակի ձեզ, որ այլևս ոչ մի վախ չի կարողանա տիրել ձեր մտքին. Իմ սիրո մեջ լինելով զորավոր եղեք։